Շարմազանը ինչպես կգնահատեք Տավուշում այսօր տեղի ունեցող այդ գործընթացները, դուք տեսնում եք այդ սահմանազատման և սահմանագծման հիմքում, որևէ իրավական հաստատող դրված է, թե սա ուղղակի հերթական բանավոր պայմանավորվածությունների հիման վրա է դերում։ Տեսեք, այն ինչ որ տեղի ունենում, դա օրինաչափություն է, որովհետև հողատու իշխանությունից այլ բան սպասելը միամտություն։ Սրանք հետևողականորեն ամեն ինչ անում են, որպեսի Արցախից հետո էլ հայոց ազգային պետականությունը կործանվի, և այդ իմաստով ուզում եմ նշել, որ սա հետևանք է Արցախի հայաթափումից և Արցախի անկումից հետո սա սպասելի է։ Ինչ վերաբերում է քաղաքական գնահատականներին, հանրապետական կուսակցությունը երկու օր առաջ քաղաքական գնահատական է տվել հայտարարությամբ, իհարկե սա որևէ իրավական գործընթաց չէ, սա միակողմանի զիջում է, կամայական մոտեցում է, Ադրբեջանի պետարանն է արդեն հատուկ հայտարարությամբ հանդես եկել, որ մերժում է Նիկոլ Փաշինյանի հողատուական քաղաքականությունը, եկեղեցին է դրա մասին խոսում, հանրությունն է խոսում, բայց պետք է ակտիվ ազնիվ լինենք, ասենք, որ մենք մտել ենք միած շատ բարդ ժամանակաշրջան, որտեղ աշխարհաքաղաքական զարգացումները մեր համար հեշտ նպաստավոր չէ, դա քիչ է, մի հատ էլ ունենք թշնամի իշխանություն։ Շարմազանը իշխանությունը դաշտ է նետում կուսակ ռազմաբազաների թեման և ասում են, որ Տավուշի սահմանը առանց ռուսների իրենք Ադրբեջան և Հայաստանը կարող են հսկել։ Ինչ վտանգներ մեջ պարունակում։ Չէ, դե իշխանությունը ինչ իշխանությունը, թուրքական տրոյական ձի է, իշխանությունը երազում է, որ հայկական բանակն էլ չլինի, թուրքական բանակը լինի։ Ես երեխեք ջան, ինչ ասել եմ, պատահական բառեր չեմ ասում, ես պատմաբան մարդ եմ, գիտնական մարդ եմ, ես կարող զգացմունքային խոսեմ, բայց իմ ամեն խոսքի մի տակը փաստ կա, երբ որ ես տարիներ շարունակ ասում էի Նիկոլ Փաշյանը Հայաստան լույս մեջ դարձնի թուրքական վիլայ է, թողոթի չէի ասել, հիմա գնում է Հայաստանի ադրբեջանացման և թուրքացման գործընթաց։ Ինչպես է հնարավոր կանխատաբար։ Չգիտեմ, համազգային ընդվզումով, բայց դա ոնց կլինի չեմ կարող ասել, որովհետև այս փուլում ակնհայտ է, որ ժողովուրդը անտարբեր է, ընդդիմությունը անկարող է, ես էլ մեջ եմ, իշխանությունը թրքամետ է։ Ինչու է անկարող ընդդիմությունը, դե հիմա ռեսուրսի խնդիր կա, ոնց իշտեղանք, համի եթե այսօր դուք դրածը ձեզ որ խնդրեն, կամից խնդրեն, 3 տոննա կարող եք բարձրացնել, ինձ որ ասեն մի տոննա շտանգ են դնում եք, բարձրացնու Արցախը հայկական կլինի, իշխանելուց եմ չեմ կարող, չէ, դին քաշի բան չի, մենք պետք է ասեցի, աշխարհաքաղաքական իրավիճակը նպաստավոր չէ, նույն էս Տավուշի դավաճանական քաղաքականությունը սատարում է, ով Միացյալ Նահանգներ պետդեպ հայտարել է Բլինկենը, ՆԱՏՕ, Արևմուտք, ԵՄ, Թուրքիա, ակնհայտ է, սա արևմտյան պլան է, դրան սա քիչ է, Արևն ու Պուտինի հետ էլ այնտեղ ախպերացել է, Նիկոլ Փաշինյանը ունեցել է, տեսեք, մինչև Նիկոլ Փաշյանը մենք բարեկամ ենք եղել Ռուսաստանի հետ դաշնակից, Իրանի հետ բարեկամ, Արևմուտքի հետ բավականին շատ լավ եղբայրական հարաբերություն, նորմալ գործընկերային հարաբերություններ, Նիկոլ Փաշինյանը Իրանի հետ շատ վատ հարաբերություն է, սա ավելի կլինի, որովհետև երեկվա արտասուցի մեջ ասում են ավտորիտար ռեժիմ, Իրանն էլ մեջ են ասում, ես մարդը չի ասում Իրանում ավտորիտար ռեժիմ չի, իսկ համաձայն է, որ Իրանը ավտորիտար երկիր է, հա, մինչև հետո իրա Ֆրանսիայի նախագահն էր ասում, Ռուսաստանի հետ թշնամասել երեկ ազգային ժողովի նախագահ կոչվածի ելույթն ինչ էր, սրանք դարձել են երկրորդ Ուկրաինա, ես էլ ձեզ ասել եմ, պարզ, իմ աշկերը այդ պետության համար չեն ուռել, ոչ Ռուսաստանի նախի վառաջ, իմ աշկերը ուռում են իմ երկրի, իմ սիրտը ծամա, իմ Հայաստանի համար, ու երբ որ մենք ասում ենք, որ չի կարելի հակառուսականություն քայլել, այսօրվա համար էինք ասում, այսօրվա համար, ով Ռուսաստանի հետ թշնամացել է, կործրել է մեծ տարածքներ, և այսօր Նիկոլ Փաշյանը ծրագրված Հայաստանը տանում է Թուրքիայի գիրկը, պայմանագիր ենք ընկելու, խաղաղություն, ամբողջ թուրքական պահանջները իրականացնելու են,
Վերջում էլ ասելու են ախպեջան, Թուրքիան մեզ սպառնալիք չի, Ադրբեջանը սպառնալիք չի, ռուսական ռազմաբազը, եթե Հայաստան թուրքական վիլայեթ է դառնում ռուսական ռազմաբազը, ես նախ ռուսներին էլ լիքը հարցեր ունենք, մենք ասել ենք, օրինակ ես էլ կոչ եմ անում, հելեք համախմբվեք, կարող եք ինչ էլ ինչ պետք է անեմ, Զվար ջան, ինչ պետք է անեմ, Երևան էլ տես ասֆալտ չկա, որը չենք վրեն չենք պարկել, չենք փակել, չենք կանգնել, միտին չենք կարել, հիմա էլ բայմախն ասում ենք, մարդիկ գնում են խելոքին աստիկնոջը գրկում, գնում ենք սաղ գիշեր 45 օր, բանը Ֆրանսիայի հրապարակից տուն չենք գնում, պալատկեքում ենք մնում, Աշոտյան Արմենախի է բռնված, սրա համար է բռնված, որ սրանց փուչիկները պայթացնում էր, որ ասպես սրանք մնացին Արցախը տալու են, այդ ճշմարտությունն ասելու համար, համախմբվեք, ամոթա, ամոթա, չգիտեմ, եկեղեցու շուրջ եք համախմբվում, նոյեմբերյանցիքի շուրջ եք համախմբվում, Արցախցիքի շուրջ եք համախմբվում, բայց ես, սա կուսակցական խնդիր չի, կուսակցական խնդիր չի, ու պետությունը եթե չունի ազգային նկարագի, այդ պետությունը պետ չի որ լինի, ու այսօր էլ եմ ասում, Արցախը տրվել է, մենք Հայաստանի Հանրապետություն դասական իմաստով չունենք, մենք հայերեն խոսում ենք, բայց Թուրքիայի թույլտվությամբ, վաղը հենց Թուրքիայի թույլ չտան, ձեր բաները չեք անելու, քիչ քիչ էլի, հեսա կլինի կտենաք, մի տարի առաջ ոչ մեկը չեք պատկասի, չէ՞ որ Արցախ չկա, առ վաղ առաջի ապրիլ 24-ն է, որ առանց հայկական Արցախ են նշելու, այ դրա մասին մտածեք։